Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր քարոզարշավը Նոր Նորքում։ Այսօր ինձ միացել են մեր սիրելի գործընկերներ Մարինա Ղազարյանը եւ Հասմիկ Հակոբյանը, որոնք երկուսն էլ ապրում են Նոր Նորք վարչական շրջանում։ Դուք երկրորդ զանգվածում, Տիկին Հակոբյանն էլ առաջի զանգվածում, ու մեր բնակիչների հետ շփվելու ենք եւ խոսենք ընտրությունների մասին, ընտրությունների կարևորության մասին, հարցնենք տեր կանգնելու են մեր խաղաղությանը, թե ոչ։ Բարև ձեզ։ Տիկին Հակոբյան, ո՞նց եք գնահատում քարոզարշավը ընդհանրապես։ Եկեք կարող է անցնենք։ Հա, մի հատ տեսեք, եթե մեքենայի տակ չենք ընկնելու, անցնենք, էլի։ Հա։ Դուք շատ տեղերում եք եղել, ես հիմնականում Նոր Նորքում եմ եղել։ Նորից ուզում եմ փաստեմ, որ մենք իրականությունից կտրված ենք եղել, բայց Facebook-ում ելնելով, չէ՞։ Որովհետև մենք գիտենք, որ ունենք լայն աջակցություն, բայց այս աստիճան չէի պատկերացնում, ինչը նաև Երևանում է դրսևորվում։ Իհարկե։ Տպավորություն է, որ մարզերն են մեզ աջակցում, բայց այդպես չի։ Ես նաև մի վայրկյան եկեք մեր։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ փոխանցել մեր բուկլետները։ Հա, հետո Տիկին Հակոբյան։ Ու նաև ուրախությամբ փաստեցի այս օրերին, որ մեր աջակիցների տարիքը երիտասարդացել է, ինչը ինձ համար շատ հաճելի փաստ է։ Իհարկե, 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 իհարկե։ Շատ երիտասարդներ են նաև անդամակցում կուսակցությանը, նաև հանրային աջակցություն։ Մենք նույնիսկ դիմումներ ենք հիմա ստանում Շատ են երիտասարդ։ մեր քաղաքացիներից, որոնք որ ուզում են անդամակցեն այս պրոցեսում։ Բարև ձեզ։ Հա, շնորհակալություն։ Դե չմոռանանք։ Չմոռանանք։ Բարև ձեզ։ Մի հատ մոտենանք ձեզ, էլի ուղիղ։ Բայց բոլորով մի եկեք, ժողովուրդ։ Ուղիղ եթերում ենք։ Ուղիղ եթերում ենք։ Կնիկ էլա там сама сюда։ Պետք չի, պետք չի, չի կարելի, չի կարելի։ Հունիսի 7-ին տեր ենք կանգնում, չէ՞, խաղաղությանը։ Երեկ խոսացել ենք։ Խոսացել ենք։ Գնացինք, գնացինք, ձեզ էլ, ձեզ էլ։ Անցնենք հետ։ Ոչ մի սուտ չկա, ամեն ինչ ճիշտ է։ Էս կապույտ երկինքն է փաստում դա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ մի րոպե անհանգստացնել։ Ուզում եմ ձեզ վարչապետի ուղերձը փոխանցեմ, որ տեր կանգնենք հունիսի 7-ին խաղաղությանը, որ ունենք։ Կարևոր է, չէ՞ շատ։ Լավ եղեք, առողջ եղեք։ Տեսնենք մեր ստեղ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց է գործերը։ Ուզում եմ ձեզ փոխանցեմ մեր բուկլետը։ Կարող է ունեցաք, ունեցած լինեք, բայց ամեն դեպքում, որտեղ որ վերջի էջում վարչապետի ուղերձն է, որով որ դուք կարող եք Դե մի հատ էլ։ Ահա։ Ու չենք մոռանում, որ ամեն ինչ մեզնից է կախված ու պետք է կանգնենք տեր այն խաղաղությանը, որ ունենք։ Դե եկեք մի հատ, եկեք մի հատ։ Լավ եղեք։ Ունենց համով բաներ եք թխում, մարդ չի դիմանում։ Չէ, շնորհակալություն։ Այսօր հետ գալուց կուտենք։ Չէ, կմնա, ոնց նորը կթխեք։ Երեկ մի կին, երեկ չէ, մի քանի օր մի կին, չգիտեմ որ զանգվածում, ասեց ես 16-ական եմ, ասեց այդ նոր բան։ Ուղի ենք, չէ՞ գնում, հա, մոլդովականով։ Իսկ պարոն Թորոսյան, Հա։ քանի որ առանձին Նոր Նորքում շատ եք եղել։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ մի րոպե անհանգստացնել։ Չէ, դե լավ եղեք ուրեմն։ Տեսություն։ Ձեզանից էլ եմ պահանջում չգրանցել ընտրակեղծարար կուսակցություններին։ Հա, երեկ, չէ, երեկ օրինակ Նոր Նորքի 5-րդ զանգվածում բնակիչների հետ հանդիպան, երեկոյան նաև տենց հավաքվում, հանդիպում ենք, ցերեկները պտտվում ենք։ Մի քաղաքացի ասում էր, որ նախկին բոլոր կոռուպցիոներներին, ընտրակեղծարարներին պետք չէր գրանցել, դե ես էլ օրենքի պահանջն էի բացատրում, որ այդ ամեն ինչը օրենքով է։ Մեկ-մեկ բարդ է բացատրել, Եթե, հա, եթե դատապարտված վերջնական բան կա, ինքը կոնկրետ որպես թեկնածու չի կարող գրանցվել, ով որ վերջնական դատարանի վճռով դատապարտված է, ու տենց օրինակներ կան էլի հիմա, բայց ընդհանուր առմամբ, եթե ժողովուրդը ուզում է պատմության աղբանոցը նետի վերջնականապես այդ ուժերին, ապա ինքը դա ունի այդ հնարավորությունը, նույնիսկ գրանցված լինելով, որը պարզապես տենց սիմվոլիկ գործընթաց է փաստաթղթերի հիման վրա։ Անցնենք, թե այս մայթով իջնենք։ Անցնենք, հետո իջնենք։ Հա, այս մայթով անցնենք, հետո իջնենք մյուս ներքև, օքեյ։ Հա, այս շատ աշխուժ հատվածներ է։ Գնացինք։ Զգուշ, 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 կանաչ է։ Մերսի, մերսի։ Հա, ձախով իջնենք։ Դե հա, ստեղ, բայց կա էլի գոնե։ Դե այս մոլդովական ընդհանրապես շատ ծանրաբեռնված փողոց է, առավոտներ իջնել չի լինում։ Ընդհանրապես այս մեքենաների քանակը, մենակ քանակը քչացնելն է լուծումը։ Փողոց նոր ստեղ չես կարող ստեղծել, մեքենաների քանակը պիտի իջնի, հասարակական տրանսպորտի քանակը բարձրանա։ Դու համար կենտրոնի հարցերը լուծենք։ Դե կենտրոն նոր-նոր քիչ տարբերություն։ Վերանորոգվել է այս վերջերս, չէ՞։ Հա։ Նոր ասֆալտ անել է, մայթ չկար էլ համարյա։ Հա, հիշում եմ, ես թե ջրվեժ եմ ապրում, այս իմ ամենօրյա ճանապարհն է։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց է գործերը։ Լավ է։ Կա առևտուր։ Չկա։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց է գործերը։ Տեր կանգնելու ենք խաղաղությանը։ Դե ուրախ եմ, լավ եղեք։ Ձեզ փոխանցեմ մի հատ, շնորհակալություն։ Օպա։ Եղանակն էլ է տրամադրող, երեկ անձրևոտ էր, տենց չքայլեցինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Դավիթ Մալյանի փողոցի անունը Ծաղկի փողոց էլ է, չէ՞, ասում, եթե չեմ սխալվում։ Հա։ Կոչվում է Ծաղկի փողոց, Հա։ Ծննդերից աջակողմի հատվածում։ Բայց այդ ոչ պաշտոնական անունն է, չէ՞, թե։ Ավանն է։ Հա, Ավան, հա, Հա, օքեյ, ինչով է պայմանավորված դա ստեղ։ Չէ, ստեղ լոկալ ֆոլկլոր կա, էլի, ամեն թաղամասում ինչ որ նախկին պատմությունների հետ կապված։ Դե այսօր ելնելու ենք երկրորդ զանգվածում, այս մոլդովականից աջ ընկած հատվածում։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ բարևել։ Ո՞նց է գործերը։ Տրամադրությունը։ Այս հունիսի 7-ի հետ կապված ի՞նչ եք մտածում։ Ինչ պիտի անենք։ Բարև ձեզ։ Ինչ պիտի անենք։ Տեր պիտի կանգնենք խաղաղությանը, որ ունենք։ Պրոբլեմ չունես։ Ես չէ, դուք պրոբլեմ չունեք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց է գործերը։ Ասենում ենք, չէ՞։ Ինչ։ Ասենում ենք, հանդիպում։ Հիլսում։ Բարև ձեզ։ Ոչինչ, ոչինչ։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Լավ է գործերը։ Հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Տեր կանգնում ենք խաղաղությանը։ Դե գործերին հաջողություն։ Էս դնեմ ստեղ, հետո կկարդաք։ Մեր հայրիկների հետ էլ մի հատ շփվենք։ Բարև ձեզ։ Ո՞վ է կրում նարդին։ Չգիտեմ։ Ես պիտի կրեմ։ Ես կրեմ։ Ես կրեմ։ Ես Կրես։ Ես կրեմ։ Փոքր ժամանակ պապուս կրում էի միշտ։ Թոշակը կրում էի իրանից։ 90-ական։ Աշխատանքի սոցիալական հարցերի։ Այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Տեր կանգնում ենք խաղաղությանը։ Ապեր, Թորոսյան ջան, կներես որ ասի ապեր։ Հանգիստ կարաս ասես, քո տարիքը ներում է։ Արդեն որ մեր կողքին ես, մեր հետ հավասար մարդ ես։ Միանշանակ։ Հիմա իմ կարծիքը եթե հարցնում ես, Իհարկե։ մի քիչ գաղտնի է, չեմ Չէ, կարաս չասես, հանգիստ։ Բայց շատ լավն էր։ Գաղտնի է, չեմ ասում, բայց Քվեարկությունը գաղտնի է, բայց ուրիշ բան հարցնեմ։ Խաղաղությունը կարևոր է, թե չէ։ Առանց խաղաղության կարելի է ապրել։ Всё, բրավո։ Ինչ։ Այդ խաղաղությունն ուր է։ Ստեղ է հիմա, հենց հիմա, հենց ստեղ, այսօր ստեղ։ Ամերիկայում։ Չէ, ստեղ է։ Չեն էլ ստորագրել։ Հայաստանի Հանրապետությունում հիմա խաղաղությունն է, հայրիկ ջան։ Ինչ խաղաղություն։ Իսկական խաղաղություն, իսկական։ Լավ եղեք, ձեր բոլորի համար։ Գնացինք։ Լավ եղեք, ցտեսություն, առողջ եղեք։ Զգուշեք, ստեղ աստիճաններ է, ժողովուրդ։ Սենց չէ, հետ են գնում փողոց։ Բարև ձեզ։ Լավ ասես, չէ, պապիկը։ Ասում է։ Մորայքում էինք, Հա։ Վայոց ձորի մարզում։ Հա։ Մոտ 100 տարեկան կին էր։ Հա։ Ասացին, բայց ընտրելու ես, ասաց, ես չեմ ասում եմ ընտրում, որովհետև գաղտնի է քվեարկությունը։ Այդ շատ լավ է, շատ, շատ, շատ լավ է, որ քաղաքացիները հասկանում են իրանց Այո։ քվեի կարևորությունը Եվ գաղտնիությունը։ Եվ գաղտնիությունը եւ չեն պատրաստվում։ Բարև ձեզ։ Տեր եք կանգնելու։ Այո։ Զգուշ։ Հա, հեսա կմտնենք։ Հեսա մի հատ բարև ենք մեր ժողովրդին։ Բա մարդիկ են նստած, բարև ենք, տեսնենք ինչ են ասում, ինչ են մտածում։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ 2 րոպե զբաղացնել։ Մեր մեջ պոլիտիկան Պոլիտիկայի շեֆը դուք եք։ Ո՞նց եք։ Լավ է։ Լավ է գործերը։ Դուք ո՞նց եք։ Առողջությունը ո՞նց է։ Ես ամեն որ լավ իրեն։ Ինչ։ Սրանց ես եմ պահում, սրան 150,000 եմ տալիս, սրան 149։ Այդ ինչ։ Վարձը չի երիքում։ Հա, կպատահի։ Դե ուզում եմ ձեզ փոխանցեմ վարչապետի ուղերձը։ Որ Երեկ վերել են։ Հա, տվել են։ Պետ ձեզ էլ տամ ուրեմն։ Որտեվ դու Որ հունի Այսա թշնամին, համար մեկ թշնամին է։ Թշնամի չկա մեր երկրում։ Մեր երկրում թշնամի չկա, ժողովուրդ ջան։ Քարտեզ, քարտեզ պիտի իմ քարտեզը տամ, ուրիշ չունեմ։ Ինչ քարտեզ ուզում։ Ասի, բայց ցուցակը լինելու է, որ իմանանք մենք որտեղ ենք ձայն տալու, բան։ Բա ոնց, բա ձեր ցուցակը բանում է, հրապարակված է։ Չգիտեք ձեր ընտրատեղամասը։ Ստեղի ընտրատեղամասը որտեղ է։ Բայց որտեղ է այս հատվածի ընտրատեղամասը։ 104 մանկապարտեզ։ Ձեզնից է կախված ամեն ինչ, ժողովուրդ ջան։ Դե լավ եղեք։ Ցտեսություն, լավ եղեք։ Ցտեսություն ձեզ։ Թշնամի չկա, տենց մի ասեք։ Թշնամի չկա։ Հակառակորդ էլ չկա, ժողովուրդ ջան։ Բոլորս մի երկրի քաղաքացիներ ենք, չի կարելի տենց ասել։ Յա։ Այս մերոնք են աչքիս։ Կարող է մեր այն մյուս մայթի ժողովրդին է մի հատ փողոցը անցնենք ու հետ գանք։ Հիմնականում բակերն են Հա։ Մերսի շատ։ Մերսի։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ո՞նց է գործերը։ Կարելի է ձեր ձեռքը սեղմել։ Տվեք։ Ստեղ վարչապետի ուղերձն է, որ տեր կանգնենք խաղաղությանը հունիսի 7-ին, որտեվ կարծում եմ, որ մեզնից է կախված ամեն ինչ։ Լավ եղեք։ Շնորհակալություն։ Ո՞նց է գործերը, եղբայր։ Ինչ եք կարծում, հունիսի 7-ին պիտի տեր կանգնենք։ Մերսի, լավ եղեք։ Ժողովուրդը հասկանում է Տիկին Հակոբյան կարևորությունը այս ամեն ինչի։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եմ։ Ձեզ կարելի է մի րոպե խանգարել մինչև առևտրից հետո։ Հա, հեսա։ Հա։ Առևտուր է, էլի անում սպասարկի, մի հատ խոսամ երկու բառ։ Բարձր ասեք, ուղիղ եթերում ենք, Տիկին Ղազարյան։ Մեծ եմ ընտրել։ Ես այստեղից առևտուր եմ արել։ Ձեր տունը ո՞ր մասում է։ Տեսեք, տղաս, մենք եմ ապրում։ Հա, բարև ձեզ։ Կողքից շենք։ Ոնց եք։ Լավ է գործերը։ Լավ է։ Ստեղ մեր աջակիցները շատ են, չէ՞, Տիկին Ղազարյան։ Այո, այո։ Համով համով բաներ են ծախում, մարդ չի դիմանում։ Ինձ թվում է բոլոր մարդիկ էլ հասկանում են կարևորությունը։ Իհարկե ապատեղեկատվությունն է։ Երեկ վարչապետը, որ են քաղաքացու հետ խոսած, այդ 5000 զոհելի որ ասաց մեկը, դրանց ուղիղ մի օր առաջ մենք Նասենի այգում էինք այդ նույն խոսակցությունը, մի պապիկ էլի 5000 զոհ ու այդպես։ Բարև ձեզ։ Ոնց է գործերը։ Ոչինչ, դուք լավ եք, մերսի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ինչ եք կարծում։ Հարևան ո՞ւց եք բերում։ Հունիսի 7-ի համար ինչ եք կարծում, տեր կանգնում ենք խաղաղությանը։ Կարևոր է, քաղաքացին է որոշում։ Քաղաքացին է որոշում, ինչ պետքա լինի։ Մեր գործընկերոջն էլ միշտ համով ուտելիքներ տվեք։ Միշտ տալիս է։ Լավ եղեք, տեսցու։ Լավ եղեք, տեսցու ձեզ։ Սենց իջնենք։ Սենց իջնենք, չէ՞։ Ինձ մի քիչ բուկլետ կտաս։ Հա, ինչ էի ասում Տիկին Հակոբյան։ Ուրեմն, պապիկներ էին, մեր սիրելի պապիկները, ու տենց ասեցին նստեք, բան ունենք ասելու, ասեց մենք ձեզ չենք վստահում, որովհետև, ու առաջի բառ ասեց, որովհետև 5000 զոհ, դե ասում եմ լավ, ասենք դուք այդքան զոհ ենք ունեցել։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ, դուք ոնց եք։ Ոնց է գործերը։ Հաջողություն, մենակ հաջողություն, ուրիշ ոչ մի բան։ Ինչ եք կարծում, մարդկանց մոտ այդ բանը կա, համոզմունքը, որ խաղաղությունը կարևոր է։ Իսկ խաղաղությունը կարևոր է։ Ավելի կարևոր բան ինձ թվում է չկա, չէ՞, եկեք մի քանի հատ տամ տվեք։ Բոլորին պետքա բացատրել հանգիստ, առանց կռիվ անել։ Ես անում եմ, հա, ես չեմ։ Կռիվ պետք չի անել, չէ, ուզում ասեմ կռիվ պետք չի անել։ Սերժը իջնում էր, ես մտածելով Ալենն է իջնում վերևից, սենց Ալեն։ Սերժն էլ է ձորախտու ջրվեժ ապրում։ Որ իջնում էր, ես սենց հետո Մենք ամսի 22-ին ենք մասիվում։ Այո, ամսի 22-ին վարչապետը գալու է։ Լավ եղեք։ Մենակ հաջողություն լինի։ Լավ եղեք, շնորհակալություն։ Ձեզնից է կախված, միայն ձեզնից։ Այդ մեկ մարդը դու եք, դուք եք։ Հա, ու պապիկների հետ նստեցինք խոսալու, մի 15 րոպե խոսացինք, տենց մոտավորապես Պուտին դալ դաբրո խոսակցություն էր, դե ասում եմ ժողովուրդ ջան, ինչ որ դուք ասում եք, տենց չի։ Ես ոնց որ ներկա եմ եղել անձամբ, էլի, այդ ամեն ինչին պատերազմի ժամանակ։ Ու հետո որ սկսում եմ հարցեր տալ, դե պարզ է, իրենք չեն կարողանում պատասխանել, բայց այնքան է այդ ապատեղեկատվությունը, այդ 5000-ի մասին ուզում եմ հատուկ խոսել ու այս առանձին ռիլ կսարքեք, էլի։ Ուրեմն այդ 5000 հոգու զոհը առաջին անգամ հայտարարել է Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը, նույն ինքը Միշիկը, այն որ խոհանոցային բաներ էր վարում, ռեպորտաժներ էր վարում, ու դրանից հետո բոլորը դա դարձրել են իրանց հիմնական խոսույթը, փաստացի չկարևորելով մեր զինվորների եւ մեր քաղաքացիների կյանքը։ Կյանքն էլ կարևոր է, բայց իրանք թվի վրա են խաղում։ Ու դրանով մեկը 5000 զոհ է ասում, մյուսը 12000 վիրավոր, որը չի եղել, ես ասենք այդ թիվը անձամբ գիտեմ, որտեվ ես եմ զբաղվել այդ ամեն ինչով ժամանակին։ Ու սա ինչ ասեմ, սա անբարո վարքագիծ է մեր քաղաքացիների նկատմամբ։ Հա, հա, անցնենք։ Անցնենք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն։ 200 000 ադրբեջանցու Հայաստան։ Այո, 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 այո։ Սենց թե սենց։ Հա, սենց իջնում ենք Դավիթ Մալյան, հա, օքեյ։ Հա։ Դա այն թեզն է, որ անգամ ադրբեջանցիներն են հերքում։ Էդ էլ ասեցի։ Այդ օրը երկու ադրբեջանցին հայ ադրբեջանամետ թեզը հերքում է։ Դա շատ Երկու հիմնական խոսակցություն ենք ունեցել Նանսենի այգում, մեկը եղել է 300 000 ադրբեջանցիների մասին, մյուսը պատերազմում զոհերի եւ նաեւ մեղավորության մասին, որ մոտավորապես Պուտինը պատերազմը կանգնացնում էր, մենք չենք համաձայնվել այն դեպքում, երբ որ լրիվ հակառակն ա եղել, երեք հատ հրադադարի համաձայնագիր ա եղել, մի հատ Մոսկվայում, մի հատ Ժնևում, մի հատ Վաշինգտոնում, եւ Ադրբեջանն ա խախտել այդ հրադադարները։ Հա։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ասեք 2026-ին։ Հունիսի 7-ին։ Չենք մոռանում։ 16-ի։ Սիրում ենք ձեզ։ Քնած երեխեք կարող ալնեն, զգուշ եղեք այդ գոռալուց։ Հա։ Ու բայց վտանգ կա ադրբեջանցիների Հայաստան գալուն, եթե այս պատերազմի եռագլուխները իհարկե հաջողեն, այո, այո, այո։ Ուղիղ պատերազմ են բերելու, արդեն ճակատագիրը։ Իհարկե, իհարկե, հեսա։ Եռագլուխներից մեկի շտաբն էլ ստեղ է։ Ժորժ ջան, պետք չէ, էլի։ Հա։ Իհարկե, միանշանակ կա։ Հա։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ձեզ մի րոպե կարելի է։ Ոնց եք, ոնց ես, պստո։ Կամաց, կամաց։ Էս կողմ եկեք, ժողովուրդ ջան, թող անցնենք։ Իհարկե, իհարկե, կներեք մեզ։ Ինչ եք մտածում ամսի 7-ի համար։ Մեր շրջիկն է։ Հա, լավ է գործերը։ Ոնց է պստոն։ Գիտես, չէ, քո համար ենք խաղաղություն բերել այս երկիր, որ դու մեծանաս ու ոչ մի արի, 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 արի մի հատ մոտիկ, արի մոտիկ, արի մոտիկ։ Հələ նայ մամային։ Նայ, մի հատ նայ։ Լավ է, լավ է, նկարեք։ Տարուշիկ։ Մաման, մաման հələ նայ ինչ է տալիս։ Մորաքույրը նայ ինչ է ասում։ Նայ, նայ, նայ։ Շնորհակալություն։ Վիգենին ասեք թող գա էլի։ Հա, ով։ Հրավիրում, հա։ Իջնենք։ Բայց սենց կարանք գնանք, որ իջնում ենք, հետո բաներ չլինի, էլի, ասենք կույր հատվածներ չլինի, իսկ ընդհանրապես ժողովուրդ, այս ուղի եթերով եմ նաև ասում։ Բոլոր մրցակիցների նկատմամբ հարգանքով եւ որևէ բան մեր կողմից թույլ չտրվի։ Սա որպես հրահանգ բոլորին։ Ոչ մի խոսակցության մեջ չեք մտնում։ Իրանք իրանց կարան թույլ տան տարբեր բաներ, մենք միայն քաղաքական պատասխաններ ենք տալիս եւ իրանց ոչնչացնելու ենք քաղաքականապես։ Ու մի աղմկեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ես Արսենն եմ Թորոսյան։ Իհարկե մենք լավ ենք ճանաչում։ Հասմիկը Հակոբյան մեր պատգամավորներից, Մարինա Ղազարյան։ Այո, պետք է պահպանել խաղաղությունը եւ մեր հաղթանակը։ Տեր կանգնելու ենք։ Դուք, իհարկե, շատ-շատ է։ Խնդրում եմ վերցրեք ու վարչապետի ուղերձն էլ կա ու ծրագիրն էլ կա ու նաև բոլորին կոչ արեք, որ մասնակցեն, որտեղ իրանցից է կախված։ Մի հոգուց է կախված այս ամեն ինչը։ Ոչինչ։ Ոչինչ, ոչինչ, ոչինչ։ Մեր քաղաքացիներն են Մենք իչերի միջով ենք անցնում։ Այո, ու չպետք է անցնենք նորից։ Բոլորից։ Մենք այս ձեռքբերումները որ իրականացրեցիք, երկիրը դեպի առաջ է գնում, շատ գոհ ենք, շատ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ մայրիկ ջան։ Դուք էլ լավ եղեք, առողջ եղեք։ Ես Facebook-ի մեջ եմ ասում, 8 տարի առաջ թոշակները բարձրացնենք։ Ու ես գրում եմ, ասում եմ, սիրելիս, 8 տարի առաջ բյուջեում փող կար։ Իհարկե չկար, որտեղ գողանում էին։ Եվ վերջապես բյուջեն ինչով ա լցում, հարկերի վճարումից։ Այո, այս տարվա Պետք է դա գիտակցեն, պետք է փոքրից մակաբախից, Այս տարի գիտեք, չէ, միայն Շատ վատ եմ զգում, որ չեն հասկանում։ Իհարկե, գիտեք, չէ, միայն թոշակների համար 80 միլիարդ դրամ այս տարի ավելացրել ենք, մյուս տարի 110 Դրա համար էլ 100 միլիարդ ենք թվին Այո։ 10000 դոլար եմ մոծել, սրտի ծառուտան օպերացիա արած։ Առողջ եղեք, առողջ Բայց մի տարի հետո, այո, ապրի Փաշինյանը, ձեր անձնակազմը 10000 դոլարը դարձրեց անվճար։ Եվ նույնիսկ Սիրում ենք ձեզ։ Բժիշկ Հեբոյանը Այո, ասեց, Գագիկը։ «Սիրելիներս, մի վախեցեք, եկեք, ես անվճար Հեբոյանն ա ձեզ վիրահատել։ Այո, շատ Շատ լավ բժիշկ է։ Սրտաբանական հիվանդանոցից։ Սրտաբանների մի հատ սրտեր։ Երբեմն գրում են, ես գնացել էի սրտաբանական իմ հերթական ստուգման ժամանակ։ Մի կին ասեց, մամայից 10000 դոլար եմ ուզել, որ օպերացիա անեն, լավ է, էս երկու նոր էր էլի։ Ասեց, էս երկու օրը ասեցին, որ անվճար է, բայց ասում են, որ բանա, մինչև ընտրությունները, ասի, Սուտ են ասում։ Շատ սխալ է։ Ես վրաս Իհարկե, հասկացա, սուտ են ոնց ասում։ կարա կառավարությունը օրենքը ստեղծի, Որ երկու ամիս։ տարածելու։ Այո, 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 մայրիկ Ոնց ջան։ չեն, եւ վերջապես որ մեզ ասում են զոմբիներ։ Մենք նույն Ո՞վ է բնակիչն ենք։ Իրանք են զոմբի։ Բոլոր Նիկոլին ընտրում է, մենք նույն Շատ տենց մարդիկն բան, ենք, ես շատ տենց բոլորին բան։ հարգում եմ, Հայաստանի ես բոլորին չեմ Հանրապետության վիրավորում, մեծամասնությունը բայց երբ տեսնում եմ վիրավորական խոսք, իրանց գրած վիրավորական խոսքը իրանց եմ ասում։ Հա, բայց պետք չի Բոլորս, ոչինչ։ բոլորս նույն Իհարկե, մարդն ենք, իհարկե։ Այսօր ընտրությունը կվերջանա։ Ձեր անունը ինձ կասեք։ Հեղինե։ Եկեք Հեղինե մայրիկին մի հատ ողջունենք ու սրտիկներ ասենք։ Ու առողջություն ցանկանանք։ Առողջություն։ Հա, մի ջղայնացեք, լավ եղեք։ Նայ ձեռքից Հա, պետք չի, պետք չի դողալ, հա։ Վատ եմ զգում, ճնշում ես բաց։ Հանգիստ եղեք, Ես հանգիստ։ 15 դեղ եմ խմում օրը։ Հա։ Ամիսը 21000 անվճար ինձ դեղ եմ։ Շնորհակալություն ձեզ, որ գնահատում եք։ Ես շատ գոհ եմ։ Այն կողմ են քայլելու, հա։ Հա, սենց, աչո։ Հա, դե լավ եղեք։ Լավ Հեղինե մայրիկ ջան։ Չմոռանանք։ Երեխեք մի գոռացեք էլի այս շենքերի մոտ։ Քանի որ մանիպուլյացիաներից ենք խոսում, Հա։ պարոն Թորոսյան, մի մանիպուլյացիա էլ է դա, որ այս աջակցության ծրագրերը, Թոշակներն իջացնելու, թոշակները, հա, ապահովագրություն բոլորը են մինչև հանելու, հա։ ընտրություններ են։ Մինչև էդ էլ ասում են չի բարձրանալու, հետո նստեց ավել թոշակ։ Ոնց եք։ Լավ եղեք։ Հա, այս ժամերին դեռ տենց մենք իհարկե ուզում ենք նենց անենք, որ ընդմիջման ժամ լինի, երեխաները դպրոց մանկապարտեզից տուն գալու, որ մարդկանց հետ շփվենք, բայց մեկը աշխատանքային օրերին, նույնիսկ երեկոյան է դժվար, որովհետև տենց հասնում են մի կերպ տուն, հոգնած, բան, հա, եւ այլն։ Այս դաշտ մեր նոր դաշտերից է, հա։ Վերանորոգած նորերից է էլի, պարոն։ Գիտեք ինչքան դուք դե իհարկե ստեղ եք ապրում, գիտեք, ես ջրվեժ եմ ապրում, տենց բակեր ստեղ չեմ լինում։ Արդեն տասնյակ, տասնյակ սենց դաշտեր ենք տեսնում։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Կարելի է ձեզ մոտենալ մի վայրկյանով։ Դե զգուշ եղեք, չվնասվեք, լավ եղեք։ Նոր էլ մի բակի կողքով անցանք, որ նոր էին նորոգում։ Հա։ Հա։ Ընթացքի մեջ էր։ Մեքենային ճանապարհ տղեկ ժողովուրդ։ Ազատել էին այդ ավտոգնացքից ու գեղեցիկ բակ։ Իսկ մի հատ կարանք խոտը նայենք ստեղ։ Բարև ձեզ։ Հա, բայց այս պետքա բան անել է։ Էս ով է ընդհանրապես սրանց պատասխանատուն, այս բաները, որ ծառերից թափվում է։ Չէ, թաղապետարանը ինձ թվում է։ Բայց մեկ է, ամեն դեպքում դե հա, ծառա, ծառա, չէ, պետքա ավլել կամ պիլեսոս անել, փոշեկուլ։ Ամեն դեպքում շատ-շատ են սենց բակերը ու ավելի շատանալու։ Այնտեղ է ռետինե ծածկով է խաղահրապարակը։ Բարև ձեզ։ Մոտենանք մեր քաղաքացիներին, թե չէ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց եք։ Մեր խաղադաշտը ոչինչ։ Տեսանք, որ ունեք, բայց վրեն բան է, թափվե, պիտի մաքրվի, ասենք մաքրեն, որ երեխեքը խաղան։ Ոնց է գործերը։ Որ գործերը։ Բոլոր։ Բոլոր գործերը, ես ինչ գործ ունեմ։ Ձեր գործերը։ Դու ո՞րն ես ուզում, ասա ասեմ։ Հունիսի 7-ի մասին ինչ եք մտածում։ Ես ինչ մտածել եմ, ես գիտեմ։ Ապրեք։ Ուրիշը որ ինչ պիտի իմանա։ Երեխեք, դուք ինչ եք Ճիշտ պատասխան։ Մենք մտածում ենք, որ պիտի տեր կանգնենք խաղաղությանը։ Խաղաղությանը տեր պիտի կանգնենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ պետք է խաղաղությանը տեր կանգնենք։ Այդ մեկ վարչապետի պակիտ անցած ես եմ այս թաղամասը։ Ձեր ցավն էլ տանեմ։ Տան տակ ուրիշներին սրանցից, թե կարիք չկա։ Դա անգրագետ մարդիկ Չէ, չէ, դա չի կարելի ասել, չի կարելի։ Ասեմ, անգրագետ են էլի, Դե չի, չեն դե չի, հասկանում, ոչինչ, ամեն օր ոչինչ, բացատրում ոչինչ, են։ հայրիկ ջան։ Ասեմ, այս երկիրը պետք է պետականություն ունենա, Այո։ չեն հասկանում։ Ոչինչ, մենք համբերատար պիտի բացատրենք, որ հասկանան։ Դες այդ նրբությունները ինձ մի սովորացրել։ Չեմ սովորացրել։ Ես 70 տարեկան եմ։ Վստահաբար։ Ես 70 տարեկան եմ։ Ես ընտրություններ 100 անգամ էլ մասնակցել եմ։ Всё, լավ եղեք։ Հա, դե ուզում եմ ասել, որ ես դե ագիտացիա Կարևորը առողջ լինենք։ Հա, բոլորն էլ խաղաղ ասել երկրում եմ։ ապրենք։ Եվ քֆուր եմ, դե ով որ Չէ, չէ, քֆուր դե չի։ Երեխեք դու լավ լսեք։ Ես դրա սաղի քֆուր եմ, դե ով Դե չի, չի կարելի։ Չի կարելի, հայրիկ ջան, Ու քֆուր։ բացարձակ իրանք գիտեն։ Քֆուրով հարց չի լուծում։ Մենք ուզում ենք, որ մարդիկ Շատ գիտակցված նրբացին, եւ քֆուրը պիտի տաս, որ չեն հասկանում, դուպոյ են։ Լավ, հայրիկ ջան, լավ եղեք։ Որ բացատրում եմ։ Զգուշ եղեք, առողջ եղեք։ Արխային այս թաղամասում ինչքան կա, ես ագիտացիա տանում։ Ապրեք, ապրեք, լավ եղեք։ Մենք դեմ ենք։ Բարև եք։ Բայց եկեք ֆիքսենք, որ մենք դեմ ենք հայհոյանքներին բոլոր տեսակի։ Բարև ձեզ։ Մեզ էլ էր հասնելու դրան։ Որ մի քիչ շատ խոսային։ Մի բաժին էլ մեզ կհասներ անպայման։ Տենց, հա, մարդիկ իհարկե կան, որ համոզմունքները այլ է, դա իրանց իրավունքն է, բայց կա, որ խոսում ես, հասկանում են, էլի, որ իրականում տենց սխալ ինֆորմացիայի պատճառով է իրանց համոզմունքը ձևավորվել, ու մենք պարտավոր ենք տենց առանց հոգնելու այդ ճիշտ ինֆորմացիան տալ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ մի րոպեով, թե շտապում եք։ Լավ եք։ Լավ ենք, լավ։ Ո՞նց է գործերը։ Այս հունիսի 7-ի մասին ինչ եք մտածում։ Շատ լավ բան։ Տեր պիտի կանգնենք խաղաղությանը։ Կարևոր է, չէ, խաղաղությունը։ Ձեզ ուզում եմ վարչապետի ուղերձը փոխանցեմ, ձեզ ուղղված եւ նաև ծրագիրը կա մեջը ու միշտ հիշեցնել, որ մեզնից է կախված, այսինքն ձեզնից ամեն ինչ։ Լավ եղեք, շնորհակալություն։ Հա։ Շատ լավն է։ Գնացինք։ Այստեղ փոսային վերանորոգումներ է արվում հիմա։ Չէ, քաղաքացիները էդ էի ասում էլի, բայց դե դրա դեմ պայքարը մենակ խոսալն է։ Հիմա ասեք, ասում են, չէ, բան փոխ, ասում են ալիք փագեք, ասում են TikTok փագեք։ Դե դա ալիք փակելը եղանակ չի փոխում, ինտերնետը հո չենք անջատելու, հա։ Ինտերնետը անջատած է միայն բռնապետական երկրներում։ Մեր բաց լինելն է, մենք էլ Իհարկե։ այնքան ենք խոսում, որ Հա, այս հիմա դուրս եկանք էլի այն փողոց, որ իջնում է Դավիթ Մալյան, չէ՞։ Հա։ Ստե մի հատ խանութ լինի ջուր առնենք, էլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք երբ մեկ-մեկ մտածում ենք, որ մարդկանց տենց գործի մեջ են, չխանգարենք, նեղանում են, ասում են՝ ինչ ես մոտիկ գալիս։ Աստեղ էլ բազմահարկեր կան, ճիշտ է, այս երկրորդում, մենակ ստեղ է բազմահարկերը երկրորդում, թե ուրիշ հատվածում էլ կա։ Բարև ձեզ, լավ եք։ Եկել արդեն Գայ պողոտայի վրա եմ։ Հա։ Մայթով քայլեք, ժողովուրդ, փողոցը մի փակեք։ Այս բաց էր, թե փակ էր։ Ա, բան արեք, տվեք, էլի։ Հա։ Okay։ Okay, բայց փողոցը զգուշ եղեք։ Այն մյուսից, հա։ Վարչապետը բանը Երևանում փաստորեն Շենգավիթ ու բան եղավ, ստեղ մի հատ մեր խոսում ա մեր քաղաքացին, հատ ջուր խմեմ առնվազն։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ մի րոպեով։ 10 րոպե չեմ խլի ձեզնից։ Ձեր ձեռքը թույլ տվեք սեղմել ու փոխանցել վարչապետի ուղերձը։ Արդեն բերել են։ Ինչ եք կարծում հունիսի 7-ի համար։ Բոլոր դեպքերում ես իրանց ձեն չեմ տա։ Ինչու՞։ Ինչու՞։ Այն սկզբից ձեն էի տվել։ Իսկ ինչի, եթե գաղտնիք չի։ Գաղտնիքը ո՞րն է, ասեք թե ինչ որ այն ժամանակ էր ասում, այտենց էլ չկատարվեց։ Օրինակ։ Դե շատ գիտեմ, սկսած են անտենները որ փակում էր, ինչ էր ասում, արագաչափ։ Հա։ Հետո նորից բացվեց, ավելի թանկացա, այտենց Չի թանկացա, էժանացրել են տուգանքները։ Հնդերին ասում է, սաղին կնստացնեմ, սաղի փողերը կպահեմ։ Դե պահում ենք, ամեն կառավարության նիստին գիտեք ինչքան ապորին, բացվում է, Չէ, չէ, Չի փակվում, բռնագանձվում։ Այն հələ կներեք, էլի այն օրը 20 հեկտար մենակ բանից ենք վեր։ Ամեն կառավարության նիստին մի միլիարդավոր դրամների գալիս է դառնում է պետական գույք, որը հետո դառնալու է ձեր համար ինչ որ ծառայ։ Մենք սպասում ենք ավելի արագ դա պետք է արվեր, որ ժողովուրդն է այդպես սպասում, մենակ ես չեմ։ Համաձայն եմ, որ տենց արագ աներ, ոչ թե 8 տարի։ Որ որոշ բաներում թերացել ենք, համաձայն եմ։ Դե խաղաղության մասին ինչ եք մտածում։ Խաղաղության մասին ասեմ, բոլոր դեպքերում ինչ որ ինքը մատ էր թափ տալի պատերազմ կլինի, եթե ես չընտրվում, դա սխալ դիրք է։ Մատ չի թափ տալի ոչ մեկ։ Հիմա խոսում է տենց անենց։ Տեսեք, մեր մյուս մրցակիցները ուլտիմատում է դնում փաստորեն։ Ուլտիմատում չի, պրոստը ուղիղ խոսում ենք ձեր հետ, ես հիմա ասեմ։ Եթե մի րոպեում ասեմ ու գնանք։ Ես չեմ պատերազմ լինելու։ Այդ չի Չէ, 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 ամենևին այդպես չի, դա էլի մանիպուլացված է։ Հա, մենք ասում ենք հետևյալը, չէ, չէ, մենք ասում ենք հետևյալը, տեսեք, կա խաղաղություն, որին պիտի փայփայենք, գուրգուրենք, տեր կանգնենք ոնց որ նորածին երեխայի։ Մեր մյուս հիմնական մրցակից երեք ուժերը ասում են, սա սխալ խաղաղություն է, պիտի լինի արժանապատիվ, երաշխավորված եւ ուժեղ, որը նշանակում է, որ իրանք այս խաղաղությունը կասկածի տակ են դնում եւ ուզում են գնան նոր խաղաղություն բանակցեն, որը ես չգիտեմ ինչ է, եւ որը բացում է դուռ նոր կոնֆլիկտի։ Մենք ընդամենը պարզ մեր ժողովրդին դրա մասին ասում ենք։ Ոչ թե մանիպուլացնում կամ շանտաժի ենթարկում։ Հա, կներեք, առողջ եղեք, առողջ եղեք։ Հա։ Սենց մտնենք, հա։ Ալսես։ Դա հիմնական մեղադրանքը, այն ինչի մասին որ խոսում էինք։ Պիտի բան անենք, էլի բացատրենք, պետք է բացատրենք։ Ենք տեսնում, ասում ենք տեմպերը դանդաղ։ Բարև ձեզ։ Ունեցանք շրջաքերի ժամանակ նաև դեպք, երբ որ ասացին պիտի խեղդեք դրանց, չէ՞, ոնց որ Դե ասացի, ասացի։ Չէ, բայց տեսեք, ապօրինի գույքը հետ բերելը։ Վարչապետը գնաց, այդ օրենքը տվեց սահմանադրականության հետ կապված խնդիրը, որ դիտարկի սահմանադրական դատարանը, մենք նախորդ տարի ենք ունեցել եզրակացությունը, որ չի հակասում սահմանադրական։ Ոչ միայն չի հակասում, այլև ասում եմ, ամեն, չէ, նոր չի, Ժորժ ջան, ամեն կառավարության նիստին, համարյա ամեն կառավարության նիստին, ասում եմ, վերջինին ես հիշում եմ 20 հեկտար, եթե չեմ սխալվում, Քանաքեռավանից հետ եկա։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, ձեզ կարելի է մի րոպեով, թե խանգարենք։ Ուզում եմ ձեզ վարչապետի ուղերձը փոխանցել ու խնդրել, որ տեր կանգնենք բոլորս միասին այն խաղաղությանը, որը հասել ենք եւ որը կարծում ենք, որ ամենակարևոր բանն է, որ մնացած ամեն ինչ դրանից է բխում։ Մերսի։ Ու վստահաբար խնդրել, որ դուք հավատաք, որ դա ձեզնից է կախված, ուրիշ ոչ մեկից։ Մենակ մի հոգուց է կախված եւ այդ մեկ մարդը դուք եք։ Լավ եղեք, շնորհակալություն։ Գուլոյանից բռնագանձը։ Գուլոյանիցը, այո։ Հա, վայ, վայ, կներես, այս կողմով մենք անցնենք, մերսի։ Սենց դուրս է գալիս, հա։ Հա, ինչ խառը բակ էր աստեղ։ Շատ։ Գուլոյանն էլ, դե գիտեք, Գագիկ Ծառուկյանի փեսան է, հա։ Ու նույնիսկ վարչապետը հանձնարարել է մեզ, որ դիտարկենք տան հնարավոր օգտագործումը որպես կամ մանկապարտեզ, կամ խնամքի կենտրոն, որովհետև այդ հետ գանձված, բռնագանձված գույքը պետք է հանրային բարիքի ծառայի, որ մարդիկ նաև տեսնեն, որ իրանցի ժամանակին գողացվածը հենց իրենց էլ ծառայում է։ Դե որ ասում եմ, չգիտեք, ժամանակին աստիճաններ, չգիտեք նոր նորքը եկան, բերեցիք մեզ փակուղի։ Շենքի նման էլ։ Փակուղի մտանք։ Եկեք, Եկեք փակուղին ամեն դեպքում սենց օգտագործենք, էլի, օքեյ։ Չէ, այստեղ որտեղ դնեմ, որ երևա։ Ահա։ Չի ստացվում։ Բայց երբ որ բռնագանձված գույքը ուղիղ չի էլ ծառայում որպես օրինակ խնամքի կենտրոն, դրանից գոյացած գումարը Իհարկե, պետական բյուջե է մտնում։ Ոնց որ Բարձրանում ենք, պարոն նախարար, շենքերի ոնց որ մեր հարգելի Հեղինե մայրիկը, տատիկը ասաց, որ պետական բյուջե մտնելով է ամեն ինչ տեղի ունենում, ոչ թե հակառակը ու հարկեր վճարելով։ Այս քարոզարշավը նաև լավ առիթ է մի քիչ նիհարելու կարդիոնագրուզկայի։ Չնայած այսօր առավոտը 9 կիլոմետր վազել եմ, բայց բուսաբանական այգում, ի դեպ բուսաբանական այգին հենց է սարքվում, հա, էլի պետական բյուջեի միջոցներով ինքը բանում է, ակադեմիայի բալանսի վրա է, բայց այստեղ փշեր կա, զգուշ, ակադեմիայի բալանսից մենք վճարում ենք շատ մեծ, շատ մեծ, շատ մեծ վերանորոգում է։ Ձախ, հա։ Գնացինք։ Հա, այս նույն տեղը դուրս եկանք։ Մեզ սխալ տեղ էիք բերել։ Մեզ սխալ տեղ էիք բերել։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Առողջությունը ո՞նց է։ Չմոռանաք հունիսի 7-ին տեր կանգնել խաղաղությանը։ Այս նաև այս մեր քարոզարշավները լավ առիթ է ուսումնասիրելու վարչապետի այցի երթուղին։ Ամսի 22-ին վարչապետին ենք սպասում Նոր Նորքում։ Հա, ենք բերել տուփիկ, հաստատ։ Բայց Դավիթ Մալյանը այն լայն փողոցն է, չէ՞ ինքը։ Ներքևի հենց Հա, ինքը տենց նորմալ փողոց է, էլի մոլդովականի պես։ Հա, հա, օքեյ։ Գնանք մեր ավանի։ Հա, այս սրանք բոլորը Դավիթ Մալյանով են, այս շենքերը։ Հա, հəs հետաքրքիր է։ Ես բանը, ինձ միշտ մեղադրում են, որ դու ոչ շենքերը, ոչ շենքերի շքամուտքերը, ոչ էլ հարկերը չես հիշում։ Ես կյանքում չեմ հիշում, որ ինչ-որ մեկի տուն եմ գնում, միշտ ամեն անգամ հարցնում եմ, որ շենքն է, որ բակը, որ շքամուտքը, որ հարկը։ Մի քիչ տենց դիզօրիենտացիա ունեմ այս շենքերի մասով։ Սեփական տանը ապրելու բանն էլ է դա, էլի։ Ծնված օրվանից, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Կարելի է ձեզ բարևել։ Ուզում եմ ձեզ վարչապետի ուղերձը փոխանցեմ հունիսի 7-ի ընտրություններին, որ տեր կանգնենք խաղաղությանը, որտեղ դա կախված է միայն ձեզնից։ Լավ եղեք, առողջ եղեք։ Սենց չէ, ճիշտ եմ հասկանում։ Հա։ Այս գիտակցումը Տիկին Հակոբյան պիտի շատ-շատ արմատավորվի մարդկանց մեջ, որ ընտրության գնալը դա տենց մոտավորապես պարտք է քաղաքացիական, հա։ Ի դեպ շատ երկրներ կան, որտեղ Էդ է ուզում ասել, առավելությունից քաղաքացին չի օգտվում, եթե չի մասնակցել ընտրությանը։ Ավելին ասեմ, երկրներ կա, որ դա օրենքով պարտադիր է, ու եթե չես մասնակցում, նույնիսկ կարող ես տուգանվել։ Տուգանվել, բառիս ուղիղ իմաստով։ Հա, որտեվ բայց չիմանաս քո քաղաքացիների մեծ մասը ինչ է կարծում այս կամ այն հարցի շուրջ։ Դե երկրներ կան, որ այս ընտրությունները կամ հանրաքվեները ամիսը մեկ հանրաքվե է լինում, օրինակ շվեյցարական կանտոններում, հա։ Նույնիսկ ասենք, որպեսզի որոշեն այս շենքը ինչ գույնի պիտի ներկվի, բան հանրաքվե են անում, փոքր լոկալ։ Այս կարող է սենց պիտի իջնեինք։ Հա, չէ։ Ուղղակի մեր ժողովրդի դեպքում մի քիչ հասկանալի է ինչի է այդպես, որտեղ տարիներ, տասնամյակներով չի որոշել։ Բարև ձեզ։ տասնամյակներով ինքը գնացել ընտրության, եղել է հակառակը։ Հա։ Համատարած եղել է դժգոհություն, բայց որ ընտրվել է իշխանությունը, տեսել ենք ոնց։ Այո, Դրա համար մարդկանց մոտ այդ թերահավատությունը։ Դե բայց հիմա արդեն 8 տարի է, մենք սրբորեն պահպանում ենք քաղաքացու քվեի դոմինանտ լինելու սկզբունքը եւ մնացած ոչինչ, մնացած ոչ մի բան կարևոր չի։ Ոնց եք երեխեք։ Դպրոցից եկել եք արդեն։ Լավ սովորեք, որ լավ ապրեք երեխեք։ Մանկությունս եկավ աչքից առաջ։ Հա։ Լավ սովորեք, որ լավ ապրեք երեխաներ։ Ինչ ենք խոսում, հա, հա, այդ շատ-շատ կարևոր է, որտեվ հիմա էլ ունենք քաղաքացիներ, որ ասում են, դե մենք չենք մասնակցելու, մեզ դա չի հետաքրքրում։ Ինչը ճիշտ, բարև ձեզ։ Ինչը իհարկե սխալ է։ Նույնիսկ ասում եմ, դու չգիտես, գաղտնի է ում է ինքը ընտրելու, բայց միևնույնն է կոչ ես անում։ Ի դեպ, նախկին տեսակի իշխանությունները, որոնք որ այլ ձևով էին ընտրում, իրանց պետք չէր որ քաղաքացին գնար ընտրության, այն քաղաքացին, որը կոնկրետ համոզմունք ունի։ Իրանց պետք էր որ գնա միայն իրանց կողմից կամ ընտրակաշառք ստացած, կամ ճնշված, հա, կամ ճնշված, կամ այտենց էլի միևնույն ընտրողը, որին ինչ հուշեն, հա, ինչ հուշեն կանի, էլի, որը մոտ տեղամասերից է, որ քաղաքացուն ասացի, հա, երկուսի 38 այս աչքից նորից տուպիկ եկանք ժողովուրդ։ Վստահ եք։ Նա տես, հա, այս դպրոց, հա։ Այս դպրոց, հա, ենթադրում եմ։ Այո, դպրոց է։ Հա, 2:30, հա։ Վատ վիճակում չի ոնց որ թե, հա, դպրոցը լավ վիճակում է։ Ստեղ դպրոցներ կան, երեկ պարզեցինք, որ 5-րդ զանգվածում 150 որն էր, 3-ն էր, թե 8-ն էր, չեմ հիշում, ավագ դպրոց, որ անպայման պետքա, այս բոլորի համար եմ նաև ասում, վերանորոգվի կամ ամբողջությամբ զրոյից կառուցվի։ Ես կրթության նախարարի հետ խոսեցի, այդ որոշումը կախված կլինի մասնագիտական եզրակացությունից։ Հիմա հավաքածում ենք Հա, դուք, հա, չէ, դուք այդ հանձնաժողովից չես, բայց ժամանակին եղել եք։ Ի դեպ, այս չինական, հայ-չինական, թե ոնց է կոչվում այդ դպրոցը։ Երկրորդ մասիվինը հա, չինականն է։ Այդ շատ հրաշալի դպրոց է, ես եղել եմ, քրոջս աղջիկն էլ է այնտեղ ոնց որ սովորում, ու դրանից մի քիչ ներքև էլ էլի ամբողջությամբ այս տարվա վերջ բացումը կլինի, հա, կհասցնեն։ Այսինքն տենց ամբողջությամբ սարքվել է նոր։ Զրոյից է, չէ, կառուցվել, հա։ Բոլոր ստանդարտներին համապատասխան։ Շատ մեծ դպրոց է ինքը։ Հա, ի դեպ, բանը, այդ դպրոցների մեծ լինելը շատ ճիշտ է, որտեվ այդտեղ բանը, էլի որակ է գեներացվում։ Որակ է գեներացվում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարդ չկա դրսում այս ժամերին։ Մանկապարտեզն էլ, մանկապարտեզներն էլ։ Այլ խնդիր ա լուծում, այս քանակի չհերիքելը, հերթերը։ Իհարկե, իհարկե, մենք օբյեկտիվ այն օրը ժամանակին Ավինյան մասնաշենքերը մասնավորեցվել են, հիմա Այո, մենք դա էլ ենք այո, այո, հետ սենց հա։ Աստիճանավանդակով կանանք իջնենք։ Հա, եկեք իջնենք։ Եկեք ուղիղ գնանք։ Հա, եկեք ուղիղ գնանք։ Այն օրը բանում ջրվեժում տեսանք Ավինյանի հետ, էլի տենց բավական մեծ, ու ուղիղ երկու օր հետո ես երեկ գնում եմ բան, չորրորդ զանգված, դե ամեն օր պտտվում եմ, էլի ես նույնիսկ ես որ չենք անում շատով։ Մեկ է նայում եմ, մոտս դեժավյու է։ Ասում եմ, մի րոպե, բայց ես ես տեսել եմ արդեն, որտեղ եմ տեսել։ Պարզվում է լրիվ նույն նախագծով չորրորդ զանգվածում է սարքած։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Հիմա ամեն վերակառուցվող մանկապարտեզը Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ եղեք։ Լավ, շնորհակալություն։ Հունիսի 7-ին չենք մոռանում, կարևոր է շատ։ Ամեն վերակառուցվող պարտեզը ավելի շատ երեխաներ է կարողանալու։ Իհարկե։ Քանակներ է մեծանում, էլի։ Իհարկե, իհարկե, բայց մեկը քիչ է ու պիտի կառուցվեն շատ, շատ։ ես վստահ եմ նույնիսկ սովետական միության ժամանակ, դե այն ժամանակ ծնելությունը ակնհայտորեն ավելի շատ է եղել, միևնույնն է, նույնիսկ այդ որ հետո սեփականաշնորհ կամ քանդվել են, դրանք չեն հերիքել, միևնույնն է։ Այսինքն երբեք չի եղել նենց վիճակ, որ ամբողջությամբ բավարարվի պահանջարկը, ինչը ամենակարևոր բանն է նաև կանանց աշխատաշուկա վերադառնալու իմաստով։ Ի դեպ մենք հիմա մի հատ հետաքրքիր նախագիծ ունենք, հուսով եմ կհասցնեք դուք այս ընթերցումով, այս գումարումով ընդունել ծնողական ժամի և ճկուն աշխատանքային գրաֆիկի ու ի դեպ այդ նախագիծը, շնորհակալություն, առաջարկ ա եղել քաղաքացուց Նիկոլ Փաշինյանին, վարչապետին, ով ինձ ուղարկեց, ասեց դիտարկեք, ու մենք դիտարկեցինք և ընդունեցինք որպես շատ հրաշալի առաջարկ։ Հիմա նախագիծը շրջանառվում է, կառավարությունով կուղարկենք, հուսամ կհասցնեք ընդունել, իմաստը որն է, մինչև 2 տարեկան, բարև ձեզ, ոնց եք, կարելի է ձեզ մի րոպե անհանգստացնել, լավ եղեք, փոքրիկին առողջություն։ Մինչև 2 տարեկան, այսինքն 1 կամ մինչև 2, 1 կամ 2 երեխա ունեցող ծնողները, որոնք որ մինչև 12 տարեկան են, իրավունք են ունենալու կրճատ աշխատանքային գրաֆիկի կես ժամ, որպեսզի հասցնեն երեխաներին տանել դպրոց, մանկապարտեզ կամ վերցնել, հա, իսկ 2-ից ավել երեխա ունեցողները էլի մինչև 12 տարեկան 1 ժամ են կարողանալու կրճատ աշխատանքային գրաֆիկ ունենալ, սա և ծնողների իհարկե հարմարավետության համար էլ ընդհանրապես երեխայակենտրոն քաղաքականություն է, մեկ էլ ճկուն աշխատանքային գրաֆիկի գաղափար ենք մտցնում, որը հիմա չկա, որ գործատուն ու աշխատողը իրար հետ կարողանան պայմանավորվել, թե ինչ գրաֆիկով են աշխատում։ Բարև ձեզ։ Հեռավար աշխատելու։ Հեռավարը ընդունել ենք արդեն, իհարկե, տնից աշխատելու։ Այս բակն էլ է երևի վերանորոգելու կարիք, հա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Սա Դավիթ Մալյանի առաջի շենքն է, Հա, ընդեղից է փողոցը, հա։ Հələ տեսնենք մեր հայրիկները ինչ են ասում, հա, Տիկին Հակոբյան։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ո՞վ ա կրում։ Ո՞վ ա կրում նարդին։ Միշտ հարցնում եմ ով ա կրում, որ կրողի հետ մի հատ խաղամ, բայց ժամանակ չի լինում։ Խաղանք, ինչ ա եղել, բայց նոր ենք սկսել։ Բայց ես կարճ եմ մի քիչ խաղում, տենց երկարից նեղվում եմ, կարող կրվեմ երկարից։ Ոնց է գործերը, առողջությունը ոնց է։ Փառք Աստծո։ Այս հունիսի 7-ի համար ինչ եք մտածում։ Ինչ որ արդեն մտածել ենք։ Տեր ենք խաղաղությանը։ Դե՞։ Տեր։ Իհարկե տեր ենք։ Վարչապետի ուղերձն եմ ուզում ձեզ փոխանցեմ, որ բոլորս տեր կանգնենք խաղաղությանը։ Ես քաղաքացի չեմ, ես բնիկ։ Կարեք կարդայիք, կդառնաք։ Կարեք կարդամ, կարդալով բան չի դնում։ Բան չունեմ ասելու։ Առողջությունը լավ է։ Փառք Աստծո, դուք էլ լավ եղեք, լավ դուք էլ եղեք։ լավ եղեք։ Ցտեսություն ձեզ։ Հաջողություն եմ ցանկանում։ Ցտեսություն։ Դե, ասում։ Զարմացավ։ Հա, այս էլի միշտ դուրս են գալիս նույն փողոցի վրա ու իջնում ենք ներքև, հա։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ձեզ։ Գայի պողոտայով բարձրանա։ Հա։ Մեր քաղաքացիներին վարչապետի ուղերձը տվեք, էլի ժողովուրդը ամեն դեպքում, եթե շատ ժամանակ չկա խոսելու, որ Հա, իհարկե։ Մենակ իմ հետ, թե մեր հետ։ Մեծ հաճույքով։ Մեծ հաճույքով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Մերսի։ Ոնց է առողջությունը։ Լավ, չենք Սաղ ծխում եք, ժողովուրդ, սենց ոնց կլինի։ Ասեմ, սաղը ծխում եք։ ենք բերում։ Չէ, վառում եք, վառում։ Վառում եք, վառում եք ձեր առողջությունը։ Ո՞նց է գործերը։ Հունիսի 7-ի համար ի՞նչ եք մտածում։ Ճիշտ եք անում։ Կարևոր է մտածել, բայց որոշում կայացնել։ Ունեմ, կարդացել եմ, հա։ Ճիշտ եք անում, բայց կարևոր է, որ դուք վստահ լինեք, որ ձեր ձայնը որոշիչ է։ Դե պետք է գնանք, որ Միայն պետք է գնան։ Միայն այդ էինք նոր խոսում, որտեղ շատ քաղաքացիներ ասում են, դե մեզ մեկ է, մեկ չի։ Նույնիսկ եթե այդ քաղաքացին մեր դեմը քվեարկելու, ես ուզում եմ, որ ինքը գնա այդ դեմը քվեարկի, որովհետև դրանով է իրական պատկերը երևում, ոչ թե կեսը չմասնակցեն, կեսը մասնակցեն, հետո էլ ասեն բանա, բանա, լեգիտիմության խնդիր կա, երկրներ կա պարտադիր է, նույնիսկ տուգանում են, որ չես գնում ընտրության։ Դե լավ եղեք։ Համեցեք։ 10000 բարձրացրել եք, շատ շնորհակալ եմ։ Ձեր աշխատածն է մեր երկրի տնտեսական զարգացումն է։ Աշխատածն է։ Ես այս երկրի համար լիքը շինարարություն եմ արել։ Այո, այո, այո։ Վատ գործեր չեմ արել։ Վստահ եմ, վստահ եմ, որ լավ եք արել։ Հա, ուզում եի հարցնել, խեք այդքան քիչ բարձրացնում։ Տեսեք, բարձրացրել ենք 6 Որովհետև ինչի համար եմ ասում, գնաճն էլ է, էլի Հա, բարձրանում։ շատ լավ հարց եք տալի։ Համարյա նույն բանն է։ Եթե թույլ տաք պատասխանեմ։ Նայեք, մենք բարձրացրել ենք 660,000 հոգու համար 10,000 դրամով, որը հիմա կարանք բազմապատկենք, հասկանանք ինչքան է թիվ ստացվում, որին ավելանում է նաև հետվճարի բարձրացումը, որտեղ էդ էլ է բարձ։ Սկզբից ասիք, որ մեր աշխատածն եք, չէ՞ մեզ։ Չէ, իհարկե, բայց ես որ թույլ տաք կբացատրեմ, էլի ձեր աշխատածը ոնց ենք տալ։ Այդ ոչ թե ձեր աշխատածն, այլ մեր բոլորի աշխատածն է, որտեղ պետական բյուջեից ենք բարձրացնում։ Աշխատավարձից բյուջե է։ 80 միլիարդ դրամ, 80 միլիարդ դրամ այս տարի ենք ավելացնում, 110-ից 120 միլիարդ դրամ մյուս տարի է ավելանալու։ Բյուջեն։ Միայն թոշակների միայն ավելացումը, միայն, որտեղ իրական բյուջեն մոտ 500 միլիարդ է։ Ամենամեծն է։ Մյուս տարի էլի բարձրացում ա լինելու։ Տեսեք, հիմա ասեմ էլի, հիմա 10000 պլյուս 10000 է այդ վճարով։ Եվ մենք նայելու ենք գնաճի տեմպերին, դրա համար եմ ասում, շատ լավ հարց տվեցիք։ Ու նաև ստեղ գրած է, դա նույնիսկ մեր ծրագրի մեջ, գնաճին համապատասխան ամեն տարի բարձրացնելու ենք, ամեն տարի։ Այսինքն միջինը ամեն տարի բարձրանալու է գնաճին համապատասխան։ Կլինի X տոկոս գնաճ, այդքան թոշակը կբարձրանա, կլինի Y, Y կբարձրանա։ Լավ եղեք։ Առողջ եղեք։ Համեցեք։ Ես, ասենք, շատ եմ շփվում։ Ես ինքս ժողովրդական վարպետ եմ փայտի փորագրության, դուք Հարգում ենք, սիրում ենք։ Մասնագիտությամբ է շինարար եմ։ Չթվարկեմ ինչ շինարարությունների մասնակցել։ Հավատում ենք, սիրում ենք, հարգում ենք։ Ես քաղաքապետարան նամակ գրեցի։ Ասացի, որ в общем, ժողովրդական վարպետ եմ, ես իմ գործերի նկարները, ասես բաներ եմ ստեղծագործում։ Ինձ մի փոքր հատված տվեք։ Արհեստանոցի համար։ Հա, էլի իրանց է թողնում, իմ սեփական ես չեմ ուզում, ես այդքան վաղը չկամ։ Չէ, երկար կապրեք, բայց խոսանք։ Աստված գիտի, երկար կապրեք։ Չէ, այս գիտի, այս որ ձեր ձեռն է։ Չէ, հետի հետ։ Երբ եք գրել։ Չէ, մոտ։ Չեմ հիշում։ Մի տարի առաջ, մի ամիս առաջ։ Մի քանի ամիս առաջ։ Հա, օքեյ։ Մի հատ ինձ շաբլոն պատասխան տվեցին, որ մի հատ ձեր հեռախոսի համարը տվեք, մենք ճշտենք ուրա հասել այդ բանը։ Պատասխանել են ինձ։ Կխնդրենք, որ մի հատ էլ պատասխանեն, բայց արդեն ավելի հա, խնդրանքով էլի։ Էս մեր ոռոգման ջուրը մի քանի տարի առաջ այդպես վերևից գալիս է կտրում, հետո որ ոռոգման ջուրը տալիս են, այն գայի պողոտային լիքը ջուրը հեղեղվում է։ Հա։ Բայց ստեղ չի հասնում, ստեղ չորանում է։ Կանաչապատումն է այս ոռոգման ջրով զբաղվում։ Ձեր հասցեն ոնց է։ Դավիթ Մալյան նրբանցք, առաջի շենք։ Առաջի շենք, օքեյ։ Ստեղ ձեռքով են բերում, այս ծաղիկները ջրում են, ձեռքով են բերում։ Կխնդրենք, որ ինչ որ լուծումներ տան։ Իմ լիազորությունների մեջ չի, թե չէ ես կասեի, բայց կխնդրենք գործընկերներին, որ Հա, հա, ծառներն են ափսոս։ Միանշանակ, եթե հնարավորություն կա, ինչի մասն է խոսքը։ Ես եմ շնորհակալ, լավ եղեք, լավ եղեք։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես կարող եմ խաղահրապարակի մասին։ Իհարկե, իհարկե։ Մեր խաղահրապարակը գալիս են մեր ամբողջ այդ կողքի շենքերից, գալիս են այս խաղահրապարակ ու ինքը սենց վերանորոգման կարիք ունի։ Հա, ռեզին տակը բալիկն է, առողջ լինի։ Իրանք ամեն օր իջնում են այս խաղահրապարակով խաղում են։ Ես ճիշտն ասած մի անգամ զանգել եմ, ասեցին ձեր խաղահրապարակը գրանցված չի ցուցակում, եւ տենց կգրանցենք։ Խնդրում եմ, էլ ես Տեսեք, մենք այս վերևից մոլդովականից իջել ենք, բազմաթիվ խաղահրապարակներ կա արդեն սարքված, հերթով ամեն ինչ սարքվելու է, վստահ եղեք։ Այս մեկը, հավատացեք, մի քանի շենք է սպասում։ Հիմա նախընտրական տենց փուլա չեմ կարող ասեմ, հա հենց վաղը կսարքենք, որ նույնիսկ դրա իրավունքն էլ չունեմ, ոչ էլ դրա լիազորությունը, բայց վստահեցնում եմ, որ հերթով սարքվելու է ու մեր լիազորությունների շրջանակներում կխնդրենք, որ ինքը մտնի այդ ցուցակի մեջ ու շատ լավ խաղահրապարակներ ու կարևորը որ չեն զավթը, ուրիշ բաներ չեն սարքել։ Չթողեք, մինչև որ սարքենք։ Ինքան երեխա է գալիս էս Շատ լավ է, երեխեքը պետք է շատ լինեն ու իրանց համար պայմանները պետք է ամենալավը լինեն երեխաների համար։ Ամեն ինչ։ Կարելի է մի հատ հարց տալ։ Իհարկե։ Քաղաքական հարցեր ինձ հետ։ Հա, ես մի հատ տելևիզորով եւ որ լուրերով որ տեսնում եմ, Ադրբեջանի քաղաքականությունը պետական մակարդակով են, որ Հայաստանը ադրբեջանական հող է։ Այդպես բան չկա։ Դե Որ ալիքներն եք նայում։ Կարող է TV5-ն եք նայում։ Չէ, դուք ժխտում եք, որ Ադրբեջանի նախագահի աղջիկն ա, Տոլիկինն ա, գիրք է հրատարակում, որ Հայաստանը պետական ադրբեջանական։ Տեսեք, եկեք սենց ասեմ, էլի մենք օգոստոսի 8-ին Ադրբեջանի նախագահը, որի աղջիկը կամ կինը ինչ որ գիրք է հրատարակել, չգիտեմ, այդ ինչ գրքեր է հրատարակել, թուղթ է ստորագրել, որ ու ճանաչել է մեր տարածքային ամբողջականությունը, խաղաղության հռչակագրերը։ Երկու երկրների արտաքին գործերի նախարարները նախաստորագրել են խաղաղության պայմանագիրը, որով էլի ճանաչվում է մեր տարածքային ամբողջականությունները, եւ ազգային ժողովն էլ ընդունել է սահմանազատման կանոնակարգը որպես միջազգային փաստաթուղթ, պայմանագիր, երկու երկր, ի դեպ առաջին միջազգային պայմանագիրն է, որով էլի մեր տարածքային ամբողջականությունը հաստատվում է խորհրդային միության, հա, խորհրդային միության մեր սահմաններով, այսինքն մեր Հայաստանով, այն Հայաստանով, որը որ մենք հիմա մեր կրծքին հաճախ կրում ենք, եւ այդ մնացած խոսակցությունները ընդամենը ֆոլկլորի ժանրից են, որոնք ցավոք սրտի պետական մակարդակով, չէ, տեսեք, քաղաքական, տեսեք, ես ասացի այն ինչ որ թղթի վրա գրված է եւ աշխատում է։ Օգոստոսի 8-ին եւ աշխատում է, այո, Թրամփի ներկայությամբ, եւ այդ ամեն ինչը աշխատում է, եւ մենք դրա համար ենք ասում, որ պետքա տեր կանգնենք այդ խաղաղությանը, որը աշխատում է։ Եվ գնանք առաջ, դիտեք, որ Ադրբեջանի տարածքով արդեն բեռներ են գալի, մենք ենք բեռներ տեղափոխում Ադրբեջանի տարածքով։ Այսօր պարզվեց Թուրքիան է մի հատ բան արել, որ սահմանները հնարավորինս բացվեն ու առևտուրը լավ լինի, որ մենք կախված չլինենք մի ճանապարհից միայն։ Եվ այդ մնացածը ի՞նչն է պրոբլեմը։ Մի քիչ առաջ մենք խոսում էինք։ Մեր ցավոք սրտի քաղաքական շատ գործիչներ եւ հեռուստատեսություններ, տարբեր ալիքներ, ոնց որ Ալիևի խոսնակը լինեն, ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պաշտպանը, ու այնտեղ ինչ որ մի հատ ով ուզում է լինի, ուզում է պրեզիդենտը լինի, ուզում է հասարակական կազմակերպություն, ուզում է բարեկամ լինի, մի բան ասում է, այդ թվում իրենց ներքին լսարանի համար, դուք գիտեք Ադրբեջանը ինչ տեսակի երկիր է, ես չասամ, էլի, ընտրություններ, մարդու իրավունքներ եւ այլն, իրանց ներքին սպառման համար բերում դարձնում են այդտեղ դրոշակ, հետո էլ մեզ են ասում, որ դուք Ադրբեջանի ասածներն եք անում, այնինչ մենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան շահն ենք պաշտպանում, ուրիշ ոչ մի բան։ Ասում ենք, որ Ոնց եք պատկերացնում, որ խաղաղությունը պահեք։ Խաղաղությունը պատկերացնում ենք պահել։ Տրամպը, ասենք, չեղավ։ Տրամպը կապ չունի, տեսեք, Տրամպը հո Տրամպ չի, Տրամպը Ամերիկայի պրեզիդենտն է։ Ու ասենք Տրամպից առաջ մենք ռազմավարական բան էինք կնքել Ամերիկայի հետ, համագործակցության փոխվեց Բայդենի ժամանակ։ Տրամպը եկավ, ասաց իհարկե, մեր պետությունն է, դա պետությունն է այստեղ կարևորը, եւ երկրորդը Տրամպի գործոնը շատ կարևոր է, որտեւ առանց իրա դա չէր լինի, բայց կարևոր է, որ մենք երկու երկրներով ունենք ուղիղ երկխոսություն, որը շարունակում ենք։ Ինչքան որ դժվար լինի, զոհեր ունեցած լինենք, իմ եղբայրն էլ է պատերազմում զոհվել, մենք բոլորս շնորհակալություն 90-ականների պատերազմում զոհեր ենք ունեցել, բայց մենք այդ զոհերի հենց փառքը երկար պահելու համար պետք է խաղաղությունը փայփայենք ու զարգացնենք, որ այս երեխաները երբեք չտեսնեն այդ պատերազմի արհավիրքը ոչ իրանց ծնողներով, ոչ իրանցով։ Դրա համար է կարևոր, որ մենք դա գիտակցելով տեր կանգնենք այդ խաղաղությանը։ Հենց որ կոչ ենք անում ձեզ հունիսի 7-ին գալ եւ քվեարկել մեզ, որտեղ մենք ասում ենք, որ դա կարևոր է, ի տարբերություն շատ քաղաքական ուժերի, որ ասում են, այդպես բան չկա, ինչ խաղաղություն, ինչ բան, պետք է Ռուսաստանը, չգիտեմ ով եւ այլն գա մեզ պաշտպանի, ինչը մենք տեսել ենք, որ տեղի չի ունեցել, լրիվ հակառակն է տեղի ունեցել։ Շնորհակալություն ձեզ։ Երեխաներին առողջություն։ Աշխատում է։ Դեզինֆորմացիան աշխատում է, դեզինֆորմացիան։ Բայց միևնույնն է, չպետք է հետ կանգնենք, պետք է մանրամասն բացատրենք մարդկանց, որովհետև այլ տարբերակ չկա պարզապես։ Բայց լավ եկանք, ժողովուրդ։ Զգուշ եք, զգուշ եք։ Ձախ, հա, գնանք։ Հա։ Այն մայթով գնանք։ Այս դիմացի, հա։ Բակը չի հանում, էլի դեպի դուրս։ Հա, օքեյ։ Բակից դեպի ճանապարհ աստիճանավանդակ կա, ուրեմն բակով գնացինք։ Բակով գնանք, հա։ Բայց այդ դեպքում կարող է այլ հետ չգնանք, ժողովուրդ, այն կողմի վրա։ Դե այս կողմը արդեն կողմից Ավանն է։ Ե՞րբ է սկսվում Ավանը։ Փողոցը անցանք, այս փողոցն է կիսում Նոր Նորքու Ավանը, պարոն։ Չէ, նկատի ունեմ այն մյուս թևը Ավանն է։ Ավանն է։ Նկատի ունեմ, եթե սենց են քայլում, գնանք, հետո բարձրանանք Այո, Գայի փողոցը։ Գայի պողոտայով մեր նույն շտաբ կամ հա, բայց մի բան, էլի։ Հա, տենց, բայց շատ-շատ կարևոր։ Ահա։ Որ ասում են, իրանք եկել են այդ եզրակացության, որ սուտ են ասում, հատուկ են ասում, Հա։ որովհետև տեսան, որ 2 տարի է զոհ չկա, կրակ Իհարկե չկա, իհարկե չկա։ Հետո շատերը ովքեր հետևում են ու կարդում են նաև, տեսնում են, որ Ալիևի հռետորաբանությունը ինչքան է փոխվել։ Հա, սենց էլ ճանապարհ կա դուրս գալու։ Հա, նա պապիկներին բարև ենք։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ո՞նց եք, մի հատ ձեզ բարև եմ կարճ։ Լավ ա գործերը։ Հունիսի 7-ին ինչ եք մտածում։ Պետք է տեր կանգնենք խաղաղությանը։ Լավ եղեք, ճիշտ է, կարևոր է։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Ստե կարելի է ձեր դիմաց մի րոպե նստել։ Այնքան քայլեցինք, հոգնեցինք։ Հանգստյան գոտին է գործում։ Շատ լավ տեղ է։ Շատ, շատ լավ հանգստյան գոտի ունեք։ Ո՞նց եք, ինչ կա, չկա։ Ինչ պետք է, սովորական է։ Ինչ եք մտածում այս հունիսի 7-ի համար։ Տիկին Ղազարյանը ազգային ժողովի պատգամավոր է, իրան վաղուց տենց ջահել ոչ մեկ չէր դիմել։ Բայց կներեք, մեր պոշտան, այ հեսա պոշտան, մի 3 օր, 4 օր առաջ էսի պոշտալյոնը բոլոր շենքով բաժանեց։ Մենք ունենք հիմա այս, այո, սրանից։ Էսի Փաշինյանը չէ։ Դուք ինչ եք կարծում հունիսի 7-ի համար։ Հա, Ինչ կարծիք ունեք, հետաքրքիր է։ Ես ինքս արդեն 80 տարեկան եմ։ Առողջություն ձեզ, երկար տարիների կյանք։ Շատ չափազանցնենք, երեխան, մի 4-ից 5 հիվանդություն ես ունեմ։ Մինչև այս վերջերս իր այդ հրամանից հետո այդ ժամանակ ես 40-ից 45 հազար, ես ստանում եմ 65 հազար թոշակ, 66 հազար։ Վարձացած թե ինչ։ 45-ը ես տալիս էիք դեղերի համար։ Հա։ Իմ կինս էլ պարտաջանաչ է շատ, 76 տարեկան է։ Իրան էլ առողջություն։ Ինքը 20-ից 25 տարի իմ հետ 14 պոլիկլինիկայում բուժկու տարբեր բաժիններում Առողջություն, իրան էլ առողջություն։ Դե ինքը որ ստուգում էր, որ խմեք, չէ՞։ Ահա, ես օրվա մեջ մի 3-4 հատ առավոտն էի խմում, մի 3 հատ ճաշից հետո, այդ ձևի ես դեղերով ապրել եմ։ Ես ինսուլտ արած մարդ եմ։ 3 անգամ ինսուլտ է ինձ խփել, դրանից հետո ես մի աչքս արդեն փակված է։ Հիմա դեղերը անվճար եք ստանում։ Հիմա դեղերը մենք անվճար ենք ստանում, շատ երեք չի առաջ օրը մեր հերթն ա եղել, պոլիկլինիկայում էս հերթ են նշանակում, հերթով գնացել ենք այնտեղ, կինս այդ դեղերը ստացել է 3 ամսվա համար, 3 ամսվա դեղեր են տալի, բոլորն էլ, բոլորից էլ շատ գոհ եմ, ղեկավարությունից էլ։ Թոշակներն էլ բարձրացավ ձեր։ Այո, այս մարդուց էլ գոհ եմ, ախպեր ջան։ Իսկ խաղաղության համար ինչ եք մտածում։ Հա։ Խաղաղության համար ինչ եք մտածում։ Խաղաղության համար։ Խաղաղության համար մենք պետք է չմտածենք։ Մեր ղեկավարությունը պետք է Ղեկավարությունը մտածել է, ասում է պիտի խաղաղ լինենք։ Ասում է պիտի խաղաղ լինի մեր երկիրը, մենք էլ ասում ենք, որ եւ այդ ձեր ասած լավ բաների համար, եւ խաղաղության համար, եւ տնտեսական զարգացման համար պետք է հունիսի 7-ից մնացած հարցերը ախպեր ջան, իրանց գործն են, ինչ որ մենք ստացել ենք այդ ենք այդ մարդկանց, ճիշտ է, մեզանից է, շարունակի խաղաղ լինել։ Ձեզանից է կախված։ Մենք չենք կարող, ես էլ կինս էլ երկուսս էլ որ տաքսին կանչում, տաքսի կկանչենք, կգնանք այնտեղ։ Հայրիկ ջան, մի հատ բան ասեմ ու շատ չանհանգստացնեմ ձեզ։ Ես աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարն եմ։ Ահա։ Մենք Տիկին Հակոբյանը ազգային ժողովի պատգամավոր է, Տիկին Ղազարյանը ազգային ժողովի պատգամավոր է։ Մենք հիմա նախընտրական քարոզչության մեջ ենք եւ կարծում ենք, որ մեր քաղաքացիները պիտի տեր կանգնեն այն խաղաղությանը, որ մենք ունենք, որը բերել է նաեւ ձեր ասած խնդիրների լուծմանը, ապահովագրության, թոշակների բարձրացման եւ մնացած լավ բաներին։ Շատ գոհ եմ, շատ շնորհակալ։ Ու պիտի մեր քաղաքացի Փորձից եմ ասում, այ ախպեր ջան, ես իմ փորձից եմ ասում, որ այսքան ես 50-ից 55 տարի ես աշխատել եմ։ 68 թվից, 69 թվից բանակից եկել եմ ու անմիջապես աշխատել եմ։ Բայց դրա հետ միասին այս վերջի ինչ որ հրամաններ եղել է, օրենքը, օրենք, օրենքները եղել, հիմա իմ ասածը այն է, որ դա ձեզնից է կախված։ Այդ լավ բաները կմնա, թե չի մնա։ Այո։ Ընտրության անպայման, առանց չափազանցության։ Դե շնորհակալություն, առողջ եղեք։ Տաքսի կկանչենք, կնստենք, գնանք։ Վերևն է։ Շնորհակալ ենք։ Ձեզնից է կախված այն։ Առողջ եղեք, առողջ եղեք։ Դեղերը խմեք միշտ։ Շատ շնորհակալ։ Լավ եղեք։ Ես բժիշկ եմ էլի նաև դրա համար եմ ասում։ Առողջություն։ Ճանապարհով չէ՞ գնանք։ Հա, այնտեղ փակ է։ Ահա, սենց այնտեղ վերանորոգում են, պարոն Թորոսյան։ Հա։ Այգին։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ասկյաց 40 քանի հազար ամիսը։ 66 000 թոշակի մեծ մասը դեղերի վրա է գնացել, հետո էլ ասում են, այս երկրում բան չի փոխվել։ Գնում են մի օրում 3 ամսվա փաստորեն ստանում են։ Ահա։ Թոշակն մնում է իրանց ամբողջ։ Այսինքն 10 000 Ոչ միայն մնում է, կոնկրետ այս դեպքում եւ 50 000-ը ավելացել, այդ պետվճարն էլ դեռ չհաշված։ Վերև, չէ՞։ Այո, ձախով վերև։ Հա, այս բանն է, այս հատվածն է, հա։ Բայց մի օր էլ պետք է այս մոլդովական այս մյուս թևը, բարև ձեզ, այս մյուս թևը մտնենք, այս թևը, հա։ Մենք հեսա որ բարձրանանք վերև, պարոն Հա, լավ է։ Այդ երկու շենքն կմտնենք։ Մենք Այս 4-ին, բայց ես ոնց որ Արարատ եմ գնում։ Հա, ճիշտ ես, հա։ Չեմ գնում, լավ կգնամ։ Դե, չէ, կարող, բայց ժողովուրդը ստեղ անելու են, մեկը մարդկանց հետ պետք է շփվել։ Կարող է բան անենք, արդեն լայվը անջատենք, հա, որտեվ ոնց որ հետ են գնում արդեն։ Հա։ Դե շնորհակալություն, սիրում ենք բոլորիդ։ Կհանդիպենք, երբ հանդիպենք։